Ուղիղ 1 տարի առաջ այսօրը Սերժ Սարգսյանը հայտարարեց Մաքսային միությանը Հայաստանի միանալու մասին։ Սա ապօրինի որոշում է, ուստի պետք է նա հեռանա իր զբաղեցրած պաշտոնից։ Այս պահանջով այսօր մի շարք քաղաքացիներ բողոքի ակցիա անցկացրեցին ազատության հրապարակում։ Այնգեր, ելք նա տունը տեղից, դու կապ չունես Հայաստանը ղեկավարելու հետ։ Լևոն Բարսեղյանի խոսքով անցնող 1 տարվա ընթացքում Հայաստանը ոչ միայն չանթամակցեց Մաքսային միությանը, այլև կորուստներ կրեց, մեկուսացավ եւ արհամարվեց միջազգային հանրության կողմից։ Հայաստանը կործանող գործընթացը հնարավոր կլիներ կանխել, եթե հանրության անունից հանդես եկող Սերժ Սարգսյանը չի ենթարկվեր Վլադիմիր Պուտինի պարտադրանքին։ Ըստ Լևոն Բարսեղյանի, դա հնարավոր չեղավ, քանի որ Սերժ Սարգսյանը ընտրված չէ այդ նույն հանրության կողմից։ Եթե Պուտինը ասեր, պիտի միանաս Կամչատկային, ինքը հեշտությամբ կելներ կասեր, որ Հայաստանը ցանկություն է հայտնել միանալու Կամչատկային։ Հայաստանը այս շրջանակում ապացուցեց, որ ինքը անկախ չէ։ Օրեր առաջ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հանձնարարեց ստորագրել Մաքսային միությանը Հայաստանի անդամակցության մասին պայմանագիրը։ Անդամակցության հստակ օրը չի նշվում, սակայն իշխանական բուրգում շրջանառվում է հոկտեմբեր ամիսը։ Դավիթ Սանասարյանի կարծիքով գնացքը դեռ չի մեկնել։ Եթե մտածենք, ուշացել ենք ինչ-որ բան անել, ուրեմն ոչ մի բան պետք չանա։ Պետք է ամեն մեկս մի բանով զբաղվի, մինչև երկիրը հիմնովին քայքայվի։ Ակցիայի մասնակիցները ազատության հրապարակից այսօր երթով շարժվեցին դեպի Սերժ Սարգսյանի նստավայր։ Բողոքի նամակը բաղրեման 26 հանձնել չհաջողվեց, սակայն Լևոն Բարսեղյանը հնչեցրեց Սերժ Սարգսյանի նոր հաստիքը։ Սերժիկ, տամոժնիկ։ Այսօր օրվա երկրորդ կեսից հետո բաղրեման 26-ում էր նաև ԱԻՄ առաջնորդ Պարուր Հայրիկյանը։ Սերժ Սարգսյանին ուղված բողոքի պահանջը նույնն էր, կամ հրաժարվել Մաքսային միությունից, կամ աթոռից։ Իմ այս հրապարակային ուղերձն անարձականք մնալու դեպքում ես ինչպես նախապես ազդարարել եմ, 5 օրից նույն պահանջով բողոքի հացադուլ եմ սկսելու։